կարգացիություն չունեցող անձան ստացած ժառանգների մասով երկամտային հարկի հաշվարկը, ինչպես է կատարվում նոր օրենսգրքում։ Մենք հաշվարկի առումով, առհասարակ շահաբաժինների հարկման առումով, այս նախագծով կատարվեց կոնցեպտուալ փոփոխություն, ու այդ փոփոխությունը վերաբերում է նրան, որ դրույքաչափը կրկնակյանքան նվազեցվեց։ Մենք ունեինք կարգավորում, որը նախատեսում էր, որ օտարերկրյա քաղաքացիների կողմից Հայաստանից ստացված շահաբաժինները հարկվում են 10% դրույքաչափով եկամտային հարկի, և իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քաղաքացիների ստացած շահաբաժինները հարկվում են 5% դրույքաչափով։ Կատարված փոփոխությունների արդյունքում դրույքաչափերը միասնականացվեցին, և միասնականացվեցին սահմանվելով 5% դրույքաչափ։ Դա ենթադրում է, որ բոլոր քաղաքացիները, ովքեր Հայաստանի Հանրապետությունից կստանան շահաբաժիններ կհարկվեն 5% դրույքաչափով։ Կարգավորումը ընդ որում վերաբերում է, դրույքաչափը վերաբերում է 2020 թվականի հունվարի 1-ից հետո, հունվարի 1-ից սկսվող հաշվետու ժամանակաշրջաններին վերագրվող շահաբաժիններին։ Այսինքն մեր կարգավորումը չի նախատեսում, որ քաղաքացիները, այն շահաբաժինները, որոնք վերաբերել են 2017 թվականի հաշվետու ժամանակաշրջանին, բայց բաշխվել են օրինակ 2020 թվականին, այդ շահաբաժինների նկատմամբ կարգավորումը չի վերաբերի, բայց կվերաբերի օրինակ 20 թվականի հաշվետու տարվա արդյունքներով բաշխված շահաբաժինների։ Նպատակը ներդրումների ներգրավմանը խթանելն էր, քանի որ կար քաղաքացիների և ոչ քաղաքացիների, օտարերկրյա քաղաքացիների, շահաբաժինների հարկման դրույքաչափի անհամապատասխանություն կամ միգուցե ոչ հավասար մոտեցում, դրույքաչափերի նվազեցումը այս նպատակուն էր ստեղծել խթաններ, որպեսզի օտարերկրյա քաղաքացիները նույնպես Հայաստանի Հանրապետության ընկերություններում, ռեզիդենտ ընկերություններում ձեռք բերեն մասնակցություն, կատարեն ներդրումներ, ձեռք բերեն մասնակցություն և շահագրգռված լինեն ունենալ Հայաստանի Հանրապետությունի շահաբաժիններ։